Խաղաղություն, քույրեր, եղբայրներս, անսահման փառք Հիսուսի անվանը, մեր Տերը կենդանի է, քույրեր, եղբայրներս։ Երեկ որ իմացա, որ այսօր պետքա խոսամ, քույրեր, եղբայրներ ջան, մտածում էի այսօրվա իմ խոսքը կհամապատասխանի եղբայրների խոսքին, ու տենց Տիրոջը խնդրում էի, ասում էի, Տերս, ինչ խոսամ, ու Տերս խոսաց իմ հետ, ասաց, ինչի մեջով որ անցնում ես, ինչի մեջ որ փորձառություն ունես, գնա ու պատմի քո քույրերին ու եղբայրերին, կիսվի, սիրտդ բացի ու ես քեզ կօգնեմ ու կզորացնեմ։ Քույրեր, եղբայրներս, մեր Տերը կենդանի, այնքան բան ունեմ ես ձեզ պատմելու Տիրոջ գործերից։ Քույրեր, եղբայրներ ջան, երբ որ ապաշխարեցի անցած տարի փետրվարին եմ ապաշխարել, Տիրոջն էի վայելում, Տիրոջ ներկայության մեջ էի, քույրեր, եղբայրներս, առաջի սերն էր, ու Տիրոջ ներկայության մեջ Տիրոջը վայելելով մոռացել էի ամեն իմ հոգսերը, ուղղակի կենտրոնացել էի Տիրոջ վրա։ Կարդում էի, աղոթում էի ամեն օր, քույրեր, եղբայրներս, մինչև երբ որ սկսեցին այդ մտքերը։ Սկսեցին մտքեր գալ, քույրեր, եղբայրներս, պիղծ մտքեր, շատ վատ մտքեր էին գալիս, ու ինձ հակառակորդը համոզում էր այդ մտքերը, որ իմ մտքերն ա, քույրեր, եղբայրներս, ես էլ հավատում էի։ Ու շատ էի տանջվում, ամեն օրս տառապանք էր, քույրեր, եղբայրներ, ոչ մեկի չէի ասում, տունը չէի ասում ոչ մեկի, եղբայրներիս հետ չէի կիսվում, մենակ այդ վերցրել էի այդ պատերազմը իմ վրա, ասում էի, ես կարամ անցնեմ ես իմ ուժերով, քույրեր, եղբայրներս, բայց ամեն օր իմ ուժ ու կարողությունը թուլանում էր, ամեն օր ես նորից տկարանում էի, ամեն օր հուսախաբ էի ելնում, քույրեր, եղբայրներ, ու ասում էի, մինչև երբ, Տեր ջան, մինչև երբ այսքան ես պիտի տառապեմ։ Ու այդ ժամանակ էր, երբ որ այդ տառապանքի մեջ էի, քույրեր, եղբայրներ, Տերը ցույց տվեց ինձ երազով, որ մի հսկա Գողիաթ ընկել է իմ հետևից, քույրեր, եղբայրներ, ու ես փախնում եմ։ Ընդհակառակը ոչ թե հարձակվում եմ, այլ ես փախնում եմ, ուժ չունեմ ոնց որ գործադրելու, փախնում եմ։ Ու այդ ժամանակ ավելի էր վատանում իմ վիճակը գնալով, ու ես չէի գտնում ելքը, քույրեր, եղբայրներ։ Անգամ այնպիսի վիճակ էր, որ չէի կարողանում գիրքը բացեի ու կարդայի, քույրեր, եղբայրներս։ Ու շատ-շատ եմ լացել, շատ-շատ եմ աղոթել, ու եկավ մի օր, որ մտքերը փոխվեցին կասկածանքների, քույրեր, եղբայրներ, անընդհատ կասկածանքներ էր իմ մեջ։ Գիրքը բացում էի, հենց որ Տիրոջ անունը պետքա կարդայի, կասկածանքները ինձ տանջում էին, ու ինձ թվում էր, ես հավատ չունեմ, այդ տիպի արդեն հակառակորդը ինձ համոզել էր, որ ես կասկածող եմ, ես հավատ չունեմ, իմ մոտ ոչ մի բան չի ստացվի, քույրեր, եղբայրներս, շատ էի հուսախաբվել, որ արդեն ուժ չունեի, կարողություն չունեի, արդեն առողջությունս լավ չէր, լավ չէի զգում, նևրոզային վիճակ էր սկսվել մոտս, քույրեր, եղբայրներս, անընդհատ գլխացավ էր, ամեն օր, ու դա մի ամիս չի եղել, քույրեր, եղբայրներս, 2 ամիս, այլ համարյա մի տարի, քույրեր, եղբայրներս, մի տարի ամեն օր ես խաղաղությունը մոռացել էի, խաղաղությունը ինչ բան է։ Ամբողջովին այդ պատերազմը ես վերցրել էի իմ վրա, քույրեր, եղբայրներս, ու ես իմ մտքի հետ պատերազմում էի, գալիս էին սուտ մտքեր, որ դու պարտված ես, դու պարտվել ես հակառակորդին, դու չես կարա հաղթես, դու հավատ չունես։ Ես որ լսում էի եղբայրների քարոզները, դե եղբայրները որ խոսում էին, մեր լուսահոգի Վրեժ եղբայրը ասում էր, մինչև Տիրոջ խոսքին չհանձնվես, քո հաղթությունը չի լինի։ Ես բացում էի, ասում էի, Տեր, օգնի հանձնվեմ քո խոսքին։ Ու այդ պահին որ կասկածանք էր իմ մեջ գալիս, ասում էր, չես կարա դու հանձնվես, տենում ես, չի ստացվում, դու պարտված ես, դու պետք է առաջինը հավատք ունենաս, նոր կարանաս հանձնվես, քույրեր, եղբայրներս։ Այդ կարգին ինձ մտքեր էր գալիս եւ ես քուն ու դադարս կորցրել էի։ Ես ասում էի, Տեր, խնդրում եմ, ուզում եմ քո տան մեջ ծառայեմ, աղաչում եմ, Հիսուս ջան, ինձ հանի այս վիճակից, ինձ առաջվա վիճակին բեր, ուզում եմ ծառայեմ, ամբողջ սրտով ուզում եմ քեզ նվիրվեմ, Տերս, բայց ասում էր, դու ո՞նց ես այս վիճակից կանգնելու, դու անգամ հավատ չունես, դու չես կարում, դու չես կարում կարդաս անգամ, չես կարում անգամ աղոթես, դու ո՞նց ես մտածում Տիրոջը ծառայելու մասին։ Ու ես շատ էի հուսախաբ եղել, քույրեր, եղբայրներս։ Եվ ես ամեն անգամ, երբ որ աղոթք էի անում, ես հիշում էի փոքր ժամանակ, երբ որ մանուկ էի, քույրեր, եղբայրներս, մի օր փոքր ժամանակ քթային արյունահոսություններ էի ունենում, երբ որ արյուն էր գալիս, տես տատիկիս հետ աղոթում էինք, եւ ես ձեռքերս բարձրացնում էի, Տիրոջն էի կանչում, ասում էի, Տեր, խնդրում եմ, արյունս կտրի, ու մի անգամ հիշում եմ, էլի անկարող վիճակ էր մոտս, ձեռքերս բարձրացրել էի, ասում էի, Տեր, խնդրում եմ, օգնի ինձ, եւ մեր տատիկիս քույրերից հոգեվոր մեկը այդ պահին ուրիշ տանն ա լինում, ինքը տեսիլք ա տենում, տեսիլքով Տերը ցույց ա տալիս, որ Տերը այդ պահին իմ կողքը կանգնած ա եւ ձեռքը դրել ա գլխիս, ու այդ պահին զանգում ա տատիկիս, ես այդ պահին արյունահոսության մեջ եմ դեռ, եւ տատիկիս ասում ա, Լյովը ո՞նց ա, տատիկս պատասխանում ա, ասում ա, դու ինչ գիտես, որ Լյովը լավ չի, մենակ մենք գիտենք։ Ու ասում ա, Տերը տեսիլքով ցույց տվեց, որ Լյովի կողքին կանգնած ա, ձեռքը դրած ա վրան, եւ իմ մոտ տպավորվել էր այդ, երբ որ ես Տիրոջ անունը կանչեմ, Տերը իմ կողքը կլինի։ Ամեն անգամ, քույրեր, եղբայրներս, Տերը ինձ պահել ա, ամեն անգամ, ամեն անգամ Տիրոջ սերը, փառք իրան, անսահման փառք իրան, քույրեր, եղբայրներս։ Անգամ ես հավատ չեմ ունեցել, քույրեր, եղբայրներ, հուսահատվել եմ, ասել եմ, ինձանից մարդ չի դառնա, ես չեմ կարա, բայց Տերը ինձ եկել ա, իր ներկայության մեջ ա վերցրել, ամեն անգամ ինձ զորացրել ա, քույրեր, եղբայրներս, Տիրոջ սերը անսահման ա։ Այսօր անգամ երբ որ ես խոսքերը էի պատրաստում, նույն Աշոտ եղբոր խոսքերը, երբ որ Աշոտ եղբայրը կարդում էր, այդ նույն խոսքերը Տերը խոսեց հետս, ասեց՝ գրի, կգնաս կկարդաս, ես կօգնեմ քեզի, կզորացնեմ եւ կպատմես քույրերին եւ եղբայրներին։ Քույրեր, եղբայրներ, Տիրոջ սերը անսահման է։ Ես պատերազմը վերցրել էի իմ վրա, մտածում էի, թե ես կարողանամ հաղթեմ, բայց ես ոնց կկարողանամ, որ Տերն է իմ փոխարեն հաղթել, Տերն է խաչվել իմ համար, քույրեր, եղբայրներս։ Տիրոջ արիւնն է իմ հաղթությունը։ Ես այդ հավատքը չունեի, քույրեր, եղբայրներ, ես մտածում էի, մինչեւ ես մտքերին ես չհաղթեմ, իմ գաղափարներով մինչեւ ես դեմ չդնեմ, չեմ կարող խաղաղվեմ։ Բայց ես արդեն խաղաղություն ունեմ, ես արդեն հաղթել եմ։ Չէ՞ որ Տերը իմ համար է խաչվել, ես հավատացել եմ Հիսուսի սուրբ անվանը, փառավորվի իր սուրբ անունը։ Եւ գիրքը ասում է, ով որ հավատա նրա անվանը, իշխանություն կտրվի նրան, Աստծո որդի կոչվելու։ Քույրեր, եղբայրներ, անսահման փառք մեր Տիրոջը։ Մոտավորապես 2-3 ամիս առաջ էր, այդպես էլի տառապանքով քնել էի եւ Տերը երազ ցույց տվեց կրկին անգամ, եւ ես տեսա ինձ, իմ հին մարդը, իմ նույն կերպարանքով, ինչպես որ հիմա կամ, եւ տեսա նորածին երեխա, մոտավորապես 4-ից 5 ամսեկան, իմ ձեռքերից մեջ էի վերցրել, քույրեր, եղբայրներ, ես այդ երեխային, եւ ես հին մարդս այդ երազից մեջ խոսում, ասում է՝ գցեմ այս նոր երեխային ջրի մեջ, տեսնեմ կդիմանա այս ալիքներին։ Եւ դնում եմ այդ երազից մեջ, դնում եմ երեխուն ջրի ալիքների մեջ, ալիքները գալիս են, օվկիանոսի ալիքներ, շատ հզոր։ Գալիս են այդ երեխայի դեմքին են տալիս, այդ երեխան անընդհատ սկում է, հելնում է, սկում է, հելնում է։ Ես որ ճիշտն ասեմ, այդ բանին չհասկացա երազի նշանակությունը, բայց երբ որ քնից արթնացա, հասկացա, որ Տերն է իմ հետ խոսում, ասացի՝ Տերս, ինչ ես ուզում ինձ հասկացնել սրանով, ինչ պետք է ես անեմ։ Ու Տերը ասեց, քո հին մարդու կասկածներով, քո հին մարդու սուտ ապականություններով քո նոր մարդն է տառապում, քո նոր մարդն է ընկնում ալիքների տակ։ Պետք է մերժես, պետք է դու մերժես հավատքով, չպետք է դու կռվես, դու չես կարա կռվես, դու արդեն հաղթած ես ինձանով։ Դու ուղղակի պետք է մերժես, որովհետև դրանք ստություններ են, դրանք քո հին մարդու անապականացու մտքերն են, որոնք քո վրա իշխանություն չունեն այլևս, որովհետև ես քեզ փրկել եմ, դու իմ արյան պաշտպանության տակ ես, ես միշտ քո հետ եմ, ու դա ինձ եղավ բժշկություն, քույրեր, եղբայրներ։ Ես սկսեցի օգտագործել, սկսեցի մերժել, եւ ես հասկացա, որ իմ նոր մարդս նորից կենդանանում է, իմ նոր մարդս նորից ուժովնում է, որովհետև ես խաղաղությունը մոռացել եմ ինչ բան է, քույրեր, եղբայրներս։ Ես ամեն օր, երբ որ քնից արթնանում էի, ասում էի՝ ինչ անեմ, ինչով ինձ ցրեմ, ոնց որ այսպես ասած, կոպիտ ասած, որ խաղաղություն գտնեմ։ Գնում էի դասի, չէի կարողանում դասերի վրա կենտրոնանալ, ասում էի՝ ինչ անեմ, ո՞րն է իմ երգը, Տերս։ Եւ Տերը միշտ իմ կողքին է եղել, քույրեր, եղբայրներ։ Ամեն վայրկյան ես Սուրբ Հոգու ներկայությունը զգացել եմ։ Մի օր, երբ որ այդ վիճակների մեջ էի, ամեն անգամ, ամեն օր հիասթափություններ եմ ունեցել, ամեն օր, եւ ես մտածում էի, որ Տերը ինձ թողել է, ասում էի՝ Տեր, դու ոնց ես իմ կողքին, այսքանից հետո դու ոնց կարաս իմ կողքին լինես, Տեր ջան, այսքան իմ սխալներից հետո ես չեմ կարողանում այս մտքերին չհավատամ, Տեր ջան, ես չեմ կարողանում քո խոսքին հավատամ, դու ոնց ես իմ հետ։ Ու Տերը խոսեց իմ հետ, քույրեր, եղբայրներս, Տերը ասեց, իմ ընտրությունը քո անելու մեջ չի, իմ ընտրությունը, որ ես քեզ ընտրել եմ, ես քեզ ընտրել եմ, իմ ընտրության որոշման մեջ ես հաստատ եմ, քո անելուց չի, քո գործերից չի իմ ընտրությունը, ինչքան լավ դու անես, ինչքան վատ անես, ես քո կողքին եմ, քո տկար ժամանակին էլ եմ ես քո կողքին, քո հզոր ժամանակին էլ եմ ես քո կողքին, ես միշտ քո կողքին եմ ու ես քեզ քայլել եմ սովորացնում, ասեց Տերս, դու պետք է քայլես ու իմ տանը ծառայես, ասեց Տերս, հայտնապես խոսած եւ ես իմացա, որ ես պետք է Տիրոջ ծառան դառնամ։ Ու ես սրտանց ուզում եմ Տիրոջը նվիրվեմ, իմ կյանքս Հիսուսին է պատկանում, ես առանց Հիսուսի իմ կյանքը չեմ պատկերացնում։ Ես շատ, շատ, շատ դժվարությունների մեջ, որ Տերս ինձ պահել է, իր անսահման զորությունը ցույց է տվել, քույրեր, եղբայրներս։ Մեր Տերը ամենակարող Աստված է։ Մեզ շատ անգամներ թվում է, որ Տերը մեր վիճակից տեղյակ չի, մեր Տերը չգիտի մեր մասին, բայց մեր Տերը ամեն բան գիտի, քույրեր, եղբայրներ, ամեն ինչից, ամեն վայրկյան մեր Տերը մեր կողքն է, ամեն պահ, ամեն ցավին, ամեն տառապանքին մեր Տերը մեր ձեռքից բռնել է, ամեն քայլափոխի մեր Տերը մեր հետ է, փառավորվի իր սուրբ անունը։ Երբ որ ես մանուկ էի, 6 տարեկան էի, քույրեր, եղբայրներ, ես քնեցի եւ տեսա Տիրոջը, տեսա Տիրոջը լույսի մեջ, իր փառքը ես տեսա, քույրեր, եղբայրներս։ Եւ Տերը խոսեց ինձ հետ, ասեց. «Մի վախեցի, Լևոն», իմ անունը տվեց Տերը, ասեց. «Մի վախեցի, Լևոն», ասեց. «Դու միշտ իմ աջ ձեռքի մեջ ես, ես քեզ միշտ բռնել եմ, ես միշտ քո հետ եմ, մի վախեցի»։ Եւ ինձ այդ խոստումն է Տիրոջ պահել, քույրեր, եղբայրներ, երբ որ ես հիշում էի Տիրոջ խոստումը այդ նեղ տառապանքի մեջ, հիշում էի, որ Տերը խոսք է տվել, որ իմ հետ է, որ էսի սենց չի վերջանալու, հակառակորդ ասում էր, էսի քո վերջն է, դու սենց ոնց ես կարգավորվելու, դու արդեն հիվանդ ես, նևրոզներ կան քո մոտ, արդեն դու չես կարողանում կարդաս, չէի կարողանում կենտրոնանալ անգամ, քույրեր, եղբայրներ, երբ որ ուզում էի, գալիս էի պաշտամունքի, ասում էի մի քիչ գոնե խոսք լսեմ, կենտրոնանամ, կարողանամ ուղեղս աշխատացնեմ, Տիրոջ խոսքը ընդունեմ, չէի կարողանում կենտրոնանալ, քույրեր, եղբայրներս։ Եւ մի օր ծնկեցի, աղոթեցի, Եւ Տերը ինձ բժշկեց։ Հիսուսի անունը փառավորվի։ Ամեն նևրոզային վիճակները, ամեն բան Տերը մաքրեց։ Հիսուսի անունը փառավորվի։ Այսօր խոսքեր եմ պատրաստել, քուրեր եղբայրներս, կարդամ Տիրոջ օգնությամբ իր անվան փառքի համար։ Սկզբից կարդալու եմ 2 Կորինթացիների 10-րդ գլխի 4-ից 5-րդ խոսքը։ Վասնզի մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, հապա Աստուծմէ զօրութիւն առած, ամրոցներ քակելու։ Մենք խորհուրդներ կքանդենք եւ Աստծո գիտությանը դէմ բոլոր հպարտացած բարձր բաները ու բոլոր մտքերը, որ Քրիստոսին կհնազանդեցնենք եւ գերի կընենք։ Փառք Հիսուսին, քուրեր եղբայրներս, իրոք ես մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, մենք մարմնավոր զենքերով չենք կարա։ Մենք մենակ կարանք Տիրոջ շնորհքով, Տիրոջ արյանը հավատալով, որ Տերը մեզ ազատ արել, դա է մեր հաղթությունը, քուրեր եղբայրներ։ Ես ասում եմ, երբ որ ես հավատքով, իմ վկայության խոսքով ասացի, Հիսուսի արյունն է իմ հաղթությունը, իմ վիճակը լավացավ, քուրեր եղբայրներ։ Երբ որ ես ընդունեցի, որ Տերն է իմ փոխարեն հաղթել, որտեւ ես անկարող էի հաղթելու, որ Տերն է իմ համար խաչվել, որ Տերը իմ համար մեռել է, որ ես ապրեմ, Տերը իմ համար չարչարվել է, որ ես ուրախ լինեմ, մեր իմ խաղաղության պատիժը Տիրոջ վրա է ելել, քուրեր եղբայրներս։ Մենք պետք է դա հավատքով ընդունենք այս պատերազմների մեջ։ Հաջորդ խոսքը պետք է կարդամ Եսայի 42-րդ գլուխ 16-րդ խոսքը։ Կոյրերը իրենց չգիտցած ճամփուն մեջ պիտի պտտցնեմ, զանոնք իրենց չգիտցած շաւիղներուն մեջ պիտի քայլեցնեմ։ Անունը փառավորվի Հիսուսի, սա Տիրոջ կողմից մեզի խոստում է։ Երբ որ մեր կյանքում լինում է, որ մենք կույրանում ենք, չենք տեսնում ապագան, չենք տեսնում, լույս չկա մեր կյանքում, բայց Տերը մեր համար խոստում ունի։ Մեզանից մնում է, որ մենք սրտանց ուզենք, ասենք՝ Տեր, մեր միտքին չի հասնում մեր վիճակից, բայց մենք ուզում ենք ազատություն, Տեր, մենք ուզում ենք քեզ ծառայենք, մենք ուզում ենք քո մեջ ապրենք, Տեր Հիսուս ջան, ու Տերը մեր համար խոստում ունի, իր անունը փառավորվի։ Հաջորդը կարդալու եմ Եսայի 40-րդ գլխի 28-ից 31-րդ խոսքերը։ Միթե չգիտցար կամ չլսեցիր, թե հավիտենական Աստվածը, Եհովան, երկրի ծայրերուն ստեղծիչը, չի հոգնիր ու չի թուլնար, անոր իմաստությունը չի քննվիր։ Անիկա է հոգնածին ուժ տվողը ու կարողություն չունեցողին շատ զօրութիւն հասցնողը։ Երիտասարդները անգամ պիտի հոգնեն ու թուլնան, եւ ընտիր կտրիչները բոլորովին պիտի իյնան, բայց Տիրոջը ապավինողներու ուժը պիտի նորոգվի, եւ անոնք արծիվներու պես թեւերով պիտի վեր ելնեն, պիտի վազեն ու չթուլնան, պիտի քայլեն ու չհոգնին։ Ալելույա։ Ես կենդանի Տիրոջ զօրութիւնը զգացել եմ, քույրեր, եղբայրներս։ Ես աշխատում եմ, պետք է գնում աշխատանքի, ովքեր գիտեն, օրեր կա, որ գիշերներն եմ աշխատում եւ ամբողջ գիշեր իմ ուղեղը հանգիստ չէ լինում։ Անգամ որ չէի էլ քնում, այդ գումարված այդ մտքերը, այդ ծանրաբեռնվածությունը, ուժ ու կարողություն չունեի եւ աշխատանքի գնալուց առաջ աղոթում էի, ասում էի՝ Տերս, ինչպես ես պետք է սենց աշխատեմ, եւ Տերը խոսում էր, ասում էր՝ անիկա է հոգնած, ես եմ քեզ ուժ տվողը, դու գնա։ Եւ ես գնում էի, քույրեր, եղբայրներս, ամբողջ իմ աշխատանքային ընթացքի ժամանակ Տերը ինձ ուժ է տվել, կարողություն է տվել, այնքան կարողություն ունեի, որ վազում էի, չէի հոգնում աշխատանքի ժամանակ։ Զարմանում էի, ասում էի, ես այս հոգնած վիճակում ոնց եմ ես այսպես աշխատում, ու Տիրոջ խոսքը միշտ իմ հետ է եղել, իր անունը փառավորվի։ Հաջորդը կարդալու եմ Եսայի 5-րդ գլխի 13-րդ խոսքը։ Անոր համար իմ ժողովուրդս Տերը չճանչնելով գերի կիյնայ։ Այս խոսքը, քույրեր, եղբայրներս, շատ մեծ նշանակություն ունի մեր հոգևոր կյանքում։ Երբ որ մենք Տիրոջը ճանաչենք, քույրեր, եղբայրներս, մենք կյանքում գերի չենք ընկնի։ Երբ որ մենք Տիրոջը ճանաչենք, այդ ստությունները չենք ընդունի, քույրեր, եղբայրներս։ Եվ ես ամեն օր աղոթում եմ, ասում եմ. Տերս, խնդրում եմ քեզ, աղաչում եմ քեզ ամբողջ սրտով, տուր, որ ես քեզ ճանաչեմ, Տեր Աստվածս, տուր, որ քո սերը, անսահման քո սերը ճանաչեմ, Տեր Աստվածս։ Սա այս խոսքը շատ մեծ նշանակություն ունի մեր հոգևոր կյանքում, եւ վերջում ուզում եմ կարդամ, քույրեր, եղբայրներս, Եփեսացիս 4-րդ գլխի 21-ից 24-րդ խոսքը եւ գանք աղոթքի։ Եւ թեև անոր վրայով լսեցիք եւ անկէ սորվեցաք, թե ճշմարտությունը Հիսուսի մեջ է, որպեսզի ձեր վրայէն հանէք այն ձեր առաջվա վարմունքը ունեցող հին մարդը, որ խաբեբայ ցանկություններով ապականուած էր, եւ ձեր մտքով ու հոգիով նորոգուիք, եւ նոր մարդը ձեր վրա հագնէք, որ Աստծո պատկերի պես արդարությունով ու ճշմարիտ սրբությունով ստեղծուած է։ Ալելույա։ Եւ Տերը խոսած հետս ասեց. դու պետք է լրիվ այդ քո հին մարդու մտքերին, պետք է լրիվ հանես, ոչ թե պետք է դու պահես դրանք քո գլխում ու դրանց հետ կռիվ անես, այլ մերժես, որովհետեւ դու արդեն նոր մարդ ես ինձանով, դու Աստծո զաւակ ես, դու Աստծո որդի ես, ես քեզ իշխանություն եմ տվել, դու ինձանից ես ծնված, Սուրբ Հոգին քո մեջ է բնակվում, իմ հոգին ես քո մեջ եմ ուղարկել, Եւ գրքում գրված է, որ Տիրոջը հարուցանող հոգին մեր մեջ է բնակվում, իր անունը փառավորվի, մենք ամեն բան կարանք անենք մեր զորացնող Քրիստոսով, իր Սուրբ Հոգիով։ Եւ վերջում կկարդամ 1 Պետրոս 1-ի գլուխ 22-ից 23. Ձեր անձերը մաքրեցեք հոգիի միջոցով, ճշմարտությանը հնազանդվելով, եղբայրասիրությանը մեջ անկեղծ ըլլալով։ Սուրբ սրտով մեկզմեկ պինդ սիրեցեք, նորէն ծնած ըլլալով, ոչ թե ապականացու սերմէն, հապա անապականացու են, Աստծո կենդանի ու հավիտենական խօսքովը։ Ալելուիա, մենք Տիրոջ անապականացու սերմից ենք ծնված։ Իր անունը փառավորվի, գանք աղոթքի, քույրեր։